Բարև ձեզ բոլորին, ձեզ հետ ես եմ Կարպետը ու այսօր մենք կխոսենք Գտված երազ մուլտֆիլմի մասին։ Եկեք տեսնենք ինչի մասին է այն, դե ինչ, գնացինք։ Գտնված երազ մուլտֆիլմը մի բարի և հուզիչ պատմություն է այն մասին, որ պապիկը կորցրել է քունը և չի կարողանում երազ տեսնել։ Ես ծերությունից կորցրել եմ քունս։ Խեղճ պապիկ, միթե քունը կարելի է կորցնել, եթե ես կարողանայի գտնել այն։ Փոքրիկ աղջիկը որոշում է գտնել իր պապիկի կորած երազը և ճանապարհ է ընկնում։ Հայտնվում է կախարդական գունեղ աշխարհում։ Նրան հաջողվում է վերադարձնել պապիկի կորցրած երազը և կրկին խաղաղ քնում է պապիկը։ Այս մուլտֆիլմը մեզ հոգատարություն և բարություն է սովորեցնում։ Ինչ լավ է, որ օգնեցի քեզ։ Դե ինչ, այսքան էր մեր այսօրվա վիդեոն, եթե հավանեցիր, բաժանորդագրվիր ալիքին և դիր լայք։